Դեմքի տարտայտությունից կռահում եմ, որ լուրերով հայտնել են գլոբալ կատաստրոֆայի մասին, ես իմ ասել եմ ու քեզ ոչինչ չեմ ասել։ Դեռ մի քանի ասում, սպասի հասկանանք։ Ինչ ասում նոր տեսնենք էլի։ Իսկ ինչ են ասում, այս տարի ձմեռը ցուրտ է լինելու։ Ես տեղեկ չեմ, պարոն Մովսիսյան։ Տեղեկ ջան, կարող եմ իմանալ մոտիկ կոշկա կար որ դեկա։ Այդ հարցին կպատասխանի մեր ընտանեկան մեքենայի վարորդ Սամվելը։ Անձական օգտագործման վարորդ ընկերությունը լսում է։ Կարո՞ղ եք դուք էլ պատմեք, թե իմ բացակայության ընթացքում ինչեր եք արել։ Սամ։ Արդեն բոլոր սահմաններից դուրս է։ Լավ, հավաքեք ձեզ։ Դասվեք մի հատ, ի՞նչ եք մտել մի անգամ այդ հատկական սերիալի մեջ։ Լոլ, լոլ, լոլ։ Խտը, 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 խտը։ Ինչի ընտանիք, ուրբաթորը, Armenia Premium-ի եթերում։